Դե, պարոն Հակոբ, երգի։ Նոր հումորային սիթքոմ հայտնի ու սիրված դերասանների մասնակցությամբ։ «Տաքսի, տաքսի» սիթքոմի դերասաններն են Դավիթ Թադևոսյանը, Նարեկ Ներսիսյանը, Աստղիկ Խաչատրյանը, Էվելինա Էդուարդսը, Արմինե Պողոսյանը, Գրիշա Հակոբյանը, Արամ Մխիթարյանը, Սերգեյ Մսրլյանը։ Պրոդյուսերներն են Դավիթ Թադևոսյանը, Բեն Ավետիսյանը, բեմադրող օպերատորը Միհրան Ստեփանյանն է, բեմադրող ռեժիսորը Դավիթ Թադևոսյանը։ Սիթքոմի գլխավոր հերոսը Հոպոն 45-ամյա փորձառու տաքսու վարորդ է, որը վերջին 3 տարին ապրում է երկակի կյանք, ամուսնացած լինելով երկու կնոջ հետ, բայց սա պատահականության արդյունք է։ Ամեն ինչ սկսվում է Անիի հետ ծանոթանալուց հետո։ Չկարողանալով ընտրություն կատարել, Հոպոն որոշում է ապրել երկու զուգահեռ կյանք։ Օրվա 12 ժամն աշխատում է որպես տաքսիստ, մյուս 12 ժամը՝ առաքիչ։ Այս երկակի աշխատանքը նրան օգնում է ավելի հեշտ բացատրել իր բացակայությունը երկու ընտանիքում։ Ամեն բան, սակայն, գլխիվայր շուռ է գալիս, երբ մի օր Հոպոն անսպասելիորեն խառնվում է փողոցային միջադեպի մեջ, գողերից պաշտպանելով տարեց մի կնոջ։ Հոպոն մշտապես հայտնվում է նոր խնդիրների առջև ու զավեշտալի դրվագներում։ Յուրաքանչյուր սերիա ներկայացնում է առանձին կատակերգական դեպքեր, որոնք հագեցած են բուռն ծիծաղով և զավեշտալի դրվագներով։ Եվ այսպես, սիթքոմն առաջինը դիտեք Armflix-ում սեպտեմբերի 16-ից։